Ուրեմն մեն 3 գիշեր մենք խոսել ենք միասին մեր սիրելի երիտասարդների հետ հատկապես եւ որոշակիորեն ծրագիր ենք մտածել, մտորել եւ այսօր պետք է հանդիպեինք առավոտյան այլ տեղում։ Դժբախտաբար հիմա եկել ենք, հասել ենք այստեղ եւ իմ որդորնը որևէ ինքնագործունեություն տեղի չունենա, ով որ կգա խմբով եւ այլն զգացմունքով, ճչալով, գոռալով, կանչելով ինչ որ բան ասի, նա ուղղակի այս գործընթացը խանգարող մարդը։ Հենց հիմա ասում եմ, խանգարող մարդը։ Կապ չունի այս շարժման հետ եւ կապ չունի այս իրադարձությունների հետ։ Ներդրված մարդիկ են դրանք։ Բարիս բուն իմաստով ներդրված են։ Եվ նայեք կտեսնեք, ով շատ գոռած, ճչաց, նա ներդրված է, որովհետև մինչև այսօր այդ մարդու ձայնը ոչ լսել ենք, ոչ էլ տեսել ենք։ Սա շատ պարզ է, շատ պարզ։ Ինչ որ տեղի է ունեցել այսօր, Վահագն, ինչ եք քննարկում, դադարեցրեք։ Կանոնավոր պետք է գործենք, ուրիշ չարչ չունենք։ Կանոնավոր, բանակի պես պետք է գործենք։ Ձեզ ցակ ու ծրի պատեպատ տալով եւ այլն չի լինել ոչ մի բան։ Ոչինչ։ Նոեմբերյանի համայնքապետարանը հայտարարություն է տարածել։ Համայնքապետարանի ծավականուց անդամներ կան այստեղ։ Կան թե չկան։ Ամբերի, լավ, լսեցին։ Իչեք ներքև, իչեք ոսկեպար այդ արարեք, իչեք ոսկեպար, բաղանիս։ Ռադալը։ Աբո, անօրինականը ձեր գործողություններն են ու ձեր ղեկավարի։ Այս է, հավ, ձայնագրություն։ Ռիսկեր չեք անում, խոսակ ձայնագրություն եք դրել։ Զայնագրություն եմ, բանի մեկ… Հա, բայց չգիտեն, որ քաղաքացիները ինքնաբուխ հավաքներ իրականացնելու իրավունք ունեն։ Տղեր, ժողովուրդ։ Մեկ մսկիտում են զայնագրությամբ հայտարարում, մեկ էլ ըստեղ։ Ժողովուրդ, շատ եմ խնդրում ձեզ, շատ կանոնավոր, եթե մեր ինքնաբուխ հավաքի մեջ 4-5 հոգի մարդիկ կան, ովքեր կկազմեն որոշակիորեն խորհուրդ, հենց հիմա թող առանձնանան, հենց հիմա, որովհետև շատ կարևոր ծրագրված աշխատանքը, այսպես ցակուցերի վզգացմունք արտահայտելով, խփելով պատեպատ եւ այլն, չի լինելու, չի լինելու։ Մենք պետք է կոնկրետ որոշակիորեն կազմակերպված գործենք։ Մինչև հիմա նորից եմ ասում, մինչև այսօր, արդեն քանի ամիս, եթե չասեմ քանի տարի, եթե չասեմ քանի տարի, այս գործընթացի մասին դուք տեղյակ եք եղել, ժողովուրդ, տեղյակ եք եղել, թաքնվել եք, չեք ուզել խոսել, չեք արտահայտվել, խոսողին ասել եք գործակալ, չգիտեմ ինչ, շահեր ունեցող, աթոռակռիվ, ինչ ասես ասել եք։ Հիմա ժամն է, որպեսի կարգա, որվեք եւ կանոնավորվեք։ Եթե մենք ունենք անելիք եւ ասելիք, դա միայն հաղթանակի մասին է, ուրիշ բան չկա։ Այս պայքարն ու կռիվը ստի եւ ճշմարտության միջեւը։ Մենք տևապես ապրում ենք ստի տիրույթում, ստի տակ, խապեության մեջ, կեղծիքի մեջ, եւ մենք էլ ենք դարձել կեղծիք ու սուտասան։ Մենք էլ ենք դարձել կեղծիք արտահայտող, սուտ խոսող, որովհետեւ վարակվել ենք դրանից, որովհետեւ այսքան ժամանակ Արցախի մեր հայրենիքի մասին, մեր պետության մասին անընդհատ խոսելով գլուխները թաքցրել եք, ասելով մեր կյանքը չի դա։ Հիմա ո՞նց դարձավ մեր կյանքը։ Ուրեմն ստի մեջ ենք եղել մենք, ստի մեջ։ Եվ այդ սուտը մեզ պարտադրողը պետքա գնա, հեռանա, չի կարող մնալ։